Բարի երեկո, խոսք իրավունքն է եթերում, զրուցելու ենք Էդգար Ղազարյանի հետ, սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավարի, բարև ձեզ, շնորհակալ եմ հրամեցել։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ ՀՀ սահմանադրությամբ հրաժարականը սահմանված կարգով ընդունվելու և հաստատվելու դեպքում հրաժարական ներկայացրած կառավարության անդամը ազատվում է զբաղեցրած պաշտոնից և չի կարող շարունակել իր պաշտոնավարումը կառավարության անդամի, այս դեպքում վարչապետի պաշտոնում։ Այդ պարտականությունների կատարման անհնարինությունից ելնելով իհարկե։ Այդ մասին Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո հրապարակավ, բղավելով բեմից, ասում էր նաև Նիկոլ Փաշինյանը։ Օրենսդրական կամ սահմանադրական փոփոխություն այդ օրվանից ցայսօր տեղի ունեցել է, թե ոչ։ Այսօր նման այդ ժամանակահատվածում որևէ փոփոխություն ոչ սահմանադրության մեջ և ոչ էլ կառավարության կառուցվածքի և գործունեության կարգը սահմանող օրենքի մեջ տեղի չի ունեցել։ Բացարձակ կապ չունի, թե ինչ է խոսել Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին, կապ չունի, թե ինչ է խոսում Նիկոլ Փաշինյանը 2021 թվականին։ Մեր երկրի հասարակական հարաբերությունները կարգավորվում են սահմանադրությամբ և օրենքներով։ Ես սահմանադրությամբ հստակ նախատեսում եմ այն, ինչ որ դուք նշեցիք ձեր նախաբանում, որ եթե կառավարության անդամը հայտնում է իր հրաժարականի մասին, և նախագահն ընդունում է այդ հրաժարականը համապատասխան հրամանագրով, ամրագրելով, այդ պաշտոնյայի լիազորությունները դադարեցվում են, շարունակում են պաշտոնավարել մյուս անդամները կառավարության։ Օրինակ, մի քանի օր առաջ հրաժարականի դիմում են ներկայացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյանը։ Նախագահի հրամանագրով նա ազատվել է նախարարի պաշտոնից և այլևս չի պաշտոնավարում։ Ապրիլի 25-ին հրաժարականի մասին դիմում է ներկայացրել վարչապետ Նիկոլ Փաշինյանը և նախագահի հրամանագրով ընդունվել է կառավարության հրաժարական, այսինքն Նիկոլ Փաշինյանը չի պաշտոնավարում, իսկ կառավարության մյուս անդամները, ովքեր որ հրաժարական չեն ներկայացրել, նրանք շարունակում են պաշտոնավարել։ Այսինքն այս պահին փաստացի պետք է պաշտոնավարեն կառավարության բոլոր անդամները, բացի Մեսրոպ Առաքելյանից և Նիկոլ Փաշինյանից, որոնք հրաժարական են ներկայացրել և նախագահի հրամանագրով ազատվել են զբաղեցրած պաշտոններից։ Իրավաբանները ասում են, որ արտահերտ ընտրություններ անցկացնելու նպատակով տեխնիկական հրաժարական ՀՀ սահմանադրությունը չի նախատեսում և դա հորինվածք է, և հորինվածք է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Լավ, բայց ինչպես պետք է լուծել այս ճգնաժամը, ասենք ինչպես լուծարել ազգային ժողովը, ինչպես անել ընտրությունները այդ դեպքում։ Ճգնաժամ գոյություն չունի և ազգային ժողովը լուծարելու անհրաժեշտություն չկա, և Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը չի նախատեսում ազգային ժողովի կողմից ինքնալուծարման ինստիտուտ։ Այդ դեպքում ինչու էին այսքան ժողովը ընդվզում և Փաշինյանի հրաժարականը պահանջում։ Փաշինյանի հրաժարականը ազգային ժողովի լուծարելու հետ բացարձակապես ոչ մի կապ չունի, մեկ գումարման ընթացքում ազգային ժողովի մի քանի անգամներ տարբեր պատճառներով կարող է և վարչապետը հրաժարական ներկայացնել, և ազգային ժողովն իրավունք ունի կառավարությանը անվստահություն հայտնել, և առանձին օրենքների քննարկման ժամանակ կառավարությունը կարող է դնել իր վստահության հարցը և օրենքը չընդունելու դեպքում անվստահություն հայտնել կառավարությանը։ Նման դեպքերը բազմաթիվ են։ Օրինակ, հենց հիմա ազգային ժողովը օրերս կառավարություն ազգային ժողովը ներկայացրել 2020 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Եթե ազգային ժողովը քննարկի ինչ-ինչ պատճառներով չբավարարվի 2020 թվականի կատարված արդյունքներից և չհաստատի բյուջեի կատարման հաշվետվությունը, դա ենթադրում է կառավարության հրաժարական։ Դա չի նշանակում, որ ազգային ժողովը պետք է դրա հետ միասին լուծարվի և լինի նոր ընտրություններ։ Ազգային ժողովը ժողովրդի առաջնային մանդատով ընտրված այն միակ քաղաքական մարմինն է, որը ընտրվում է 5 տարի ժամկետով, հենց այն նպատակով, որպեսզի ընտրի վարչապետ, անհրաժեշտության դեպքում անվստահություն հայտնի վարչապետին, վարչապետի հրաժարականի դեպքում ընտրի նոր վարչապետ, հաստատի պետական բյուջեն, ընդունի օրենքներ և այլն, այն ինչ որ սահմանադրությամբ նախատեսված է, և պատգամավորները իրավունք չունեն հնարել, արհեստականորեն ստեղծել, հրահրել այնպիսի իրավիճակներ արհեստականորեն, որը կհանգեցնի իրենց պարտականությունների կատարումից հրաժարվելուց։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ յուրաքանչյուր բարձրաստիճան պետական պաշտոնյա, իշխանության մարմին, տվյալ դեպքում ազգային ժողովը և պատգամավորները, պարտավոր են օրենքով իրենց սահմանված ժամկետներում կատարել իրենց ծառայողական պարտականությունները։ Նրանք իրավունք չունեն արհեստականորեն մեր հասարակությանը դնել ենթադրենք լրացուցիչ ավելորդ ծախսերի տակ կազմակերպելով նոր ընտրություն։ Նրանք իրավունք չունեն մեզ, Հայաստանի քաղաքացիներին,
ընկերներից ստիպելու, որպեսզի մենք գնանք ընտրատարածք եւ ստիպված լինենք լսելու տարբեր քաղաքական ուժեր։ Գնանք մինչեւ 23 թիվ։ Նրանք ունեն պաշտոնավարման ժամկետ մինչև 2023 թիվ և պարտավոր են մինչև 2023 թիվը կատարել իրենց պարտականությունները։ Տվյալ դեպքում եղել է վարչապետի հրաժարական, նրանք պարտավոր են ընտրել նոր վարչապետ և հնարավորություն տան կառավարությանը իրագործելու իր ծրագիրը։ Բայց միթե խնդիրը միայն Նիկոլ Փաշինյան անձի մեջ է, չէ՞ որ խոսքը գնում է Նիկոլ Փաշինյանի ամբողջ թիմի, քաղաքական մեծամասնության, ապաշնորության, երկիրը կործանման տանելու մեջ եւ այլն։ Այդ դեպքում ասենք Նիկոլ Փաշինյանը գնաց, մեկ այլ մեկը դարձավ այդ թիմից, ասենք Տիգրան Ավինյանը կամ Արադ Միրզոյանը կամ Պողոս Պետրոսյանը, էական չէ։ Թիմը մնում է։ Պարտադիր չէ, որ դա լինի իրենց թիմի ներկայացուցիչ, նրանք վարչապետի թեկնածու կարող է չլինել ազգային ժողովի խմբակցություններից որևէ մեկի ներկայացուցիչ, նա կարող է մեկը, էական չի։ Ցանկացած քաղաքական գործիչ, որը որ պատրաստ է, որը ի վիճակի է այս բարդ իրավիճակում լուծել մեր հասարակության առջև խնդիրները, նրա թեկնածության շուրջ խորհրդարանական քաղաքական ուժերը, այդ թվում մեծամասնություն կազմող ուժը կամ նրա առանձին ներկայացուցիչները կարող են գալ համաձայնության եւ ընտրել վարչապետ, այսինքն վարչապետին ընտրում են ոչ թե խմբակցությունները, խմբակցությունները առաջադրում են թեկնածու, ընտրում են падգամավորները եւ չի բացառում, որ կարող են լինել падգամավորներ, որոնք ըստ սահմանադրության առաջնորդվելով իրենց խղճով, իրենց համոզմունքներով, իրենց մտքով կկատարեն ընտրություն, կայացնեն որոշում, որը տարբերվի իրենց խմբակցության դիրքորոշումից եւ որոշումից։ Դե այդ խղճով, այդ մտքով, այդ գիտակցությամբ իրենք մի անգամ արդեն սխալվել են, ինչպես վստահել, որ եւս մեկ անգամ նմանատիպ մեկ երաշխիք, որ պարտավոր են իրականացնել գործողություններ, իրավիճակը համարժեք գնահատել և կայացնել ոչ թե իրենց թիմային, խմբային, լոկալ շահերից, այլ հանրության և պետության շահերից բխող որոշումներ։ Իրենք դա պարտավոր են դա իրականացնել։ Եթե արհեստականորեն են իրենք հրահրում ճգնաժամ, որը գոյություն չունի, այսինքն ինքնալուծարման ինստիտուտ սահմանադրությունը չի նախատեսում, որովհետև դա ըստ էության արգելված վիճակ է, բայց սահմանադրությունը ստեղծել է այդպես ասած երկու անգամ վարչապետ չընտրելու, հետո ինքնալ պարլամենտի լուծարման հնարավորությունը, որպես ծայրահեղ վթարային մի այսպես ասած իրավիճակ բոլոր այն դեպքերի համար, երբ որ խորհրդարանը քաղաքական ուժերի պարակտում տեղ ունենա այն աստիճան, որ գոյություն չունենա մեծամասնություն, որը կարանա որոշում կայացնի, կամ որևէ թեկնածուի շուրջ նրանք իսկապես չկարողանան գալ համաձայնության, այսինքն ամեն ինչը պետք է լինի ըստ էության բնական զարգացումների, տրամաբանական զարգացումների ճանապարհով։ Իսկ ենթադրենք կիրակի օրը վարչապետը հայտարարում է իր հրաժարականի մասին, եւ երկու շաբթի օր ազգային ժողովի մեծամասնությունը նույն մարդուն առաջադրում է վարչապետի թեկնածու, դա ծաղր է։ Դա ծաղր է, դե եթե պիտի նորից ելին իրան առաջադրեիք, ինչի՞ է ծաղրը։ Դա ծաղր է պետության հանդեպ, դա ծաղր է իրենց պաշտոնի հանդեպ։ Հասկանում եք, ոնց որ մի կարևոր պաշտոնիա, պատասխանատու պաշտոնիա ծաղրով, հեգնանքով վերաբերվի իր աշխատանքին եւ տվյալ դեպքում նաեւ ողջ հանրությանը, դա անթույլատրելի վարքագիծ է։ Հորդորում եմ քաղաքական բոլոր ուժերին, ՀՀ նախագահին, սահմանադրական դատարանի դատավորներին եւ հատկապես վարչապետի հետ ըստ էության հակասահմանադրական պայմանավորվածության մեջ մտած ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան ու Լուսավոր Հայաստան խմբակցություններին ամենայն լրջությամբ վերաբերվել սահմանադրական դատարանի աշխատակազմի նախին ղեկավար Էդգար Ղազարյանի համաձայն սահմանադրության վարչապետը հրաժարական ներկայացնելուց հետո պաշտոնավարման իրավունք չունի վերնագիրը գրող հոդվածում եւ նրա հետագա հրապարակումներում բերված փաստարկներին։ Սա մեջ բերում էր ՀՀ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի Facebook-յան գրառումից, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը փաստացի, այսպես ասեմ, հղում էր տվել ձեր ավելի վաղ արած հայտարարությանը կամ գրառմանը։ Դուք Տեր-Պետրոսյանի թիմակիցը չեք, որքան ես տեղյակ եմ։ Ոչ, ես Տեր-Պետրոսյանի հետ որևէ առնչություն իմ կյանքի որևէ etap-ում չեմ ունեցել, բացի դրանից, որ ժամանակին իմ հայրը անդիմադիր եղել Լևոն Տեր-Պետրոսյանին, նրա քաղաքական հայացներին, երբ որ եղել է առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավոր, բայց ես անձնապես Լևոն Տեր-Պետրոսյանին չեմ ճանաչում, նրա հետ որևէ առնչություններ չեմ ունեցել եւ նաեւ այս շրջանում սա ամենայն հավանականությամբ առաջին նախագահի կողմից օբյեկտիվ, ոչ թե ամենայն հավանականությամբ, այլ փաստացի օբյեկտիվ դիտարկում է եւ արձանագրում է, եւ կարծում եմ, որ առաջին նախագահի մտահոգությունները դրանք պայմանավորված են այն ռիսկերով, որոնք կարող են առաջանալ այս արհեստական գործընթացների
եւ դրանով պայմանավորված հետևանքների իմաստով դրանից հետո, որովհետեւ եթե ի սկզբանե գործընթացը ընթանում է հակասահմանադրական ճանապարհով, դա իրավունք է տալիս ընտրություններին մասնակցող ցանկացած քաղաքական ուժի բողոքարկել այդ ընտրությունների արդյունքները եւ համանդրական դատանում եւ շատ մեծ է հավանականությունը, որ այդ ընտրությունների արդյունքները արդեն չեղարկվեն, այսինքն ինստիտուցիոնալ մակարդակով իրականացում է կեղծիքներ եւ այդ կեղծիքների հիմքը դրվում է այսպես կոչված քաղաքական պայմանավորվածություններով, որոնք իրենք ըստ էության իրենցից ներկայացնում են հանցավոր համաձայնություններ հանցավոր խմբի անդամների կողմից, որոնց մեջ ներգրաված են բարձրաստիճան պաշտոնատար անձինք։ Միգուցե այս պատմության մեջ սա չարյաց փոքրագույնն է, որ Բարգավաճ Հայաստանն ու Լուսավոր Հայաստանը գնացել են այս քայլին։ Ինչ է կոնկրետ դեպքում նշանակում նրանց արածը կամ չարածը, միգուցե։ Իմ կարծիքով դա հանցավոր համաձայնություն է։ Հանցավոր համաձայնությունն է, որի նպատակը ապորինի մեթոդներով, ապորինի ճանապարհով ժողովրդի իշխանությունը յուրացնելն է։ Անվանելով դա ընտրություններ, որը իրականում այդ գործընթացը ընտրությունների հետ ոչ մի կապ չի կարող ունենալ, որովհետև ընտրությունը դա ժողովրդավարական process է, ընտրության համար պետք են ինստիտուցիոնալ մեխանիզմեր, միայն այն հանգամանքը, որ ընտրական օրենսգրքում փոփոխություն է կատարվել ընտրություններից մի քանի օր առաջ, եւ որ Վենետիկի հանձնաժողովը ուներ ընդհանուր կանոն, որ այդ փոփոխությունները պետք է լինեն առնվազն 1 տարի առաջ, եւ դրանք պետք է տեղի ունենային քաղաքական լայն շրջանակների շփումների, քննարկումների արդյունքում, իսկ ըստ էության նույնիսկ parlamenti ընդդիմադիր քաղաքական ուժերը չեն մասնակցել ընտրական օրենսգրքի փոփոխությունների քննարկումներին եւ այլն, այսինքն ի սկզբանե արդեն պարզ է, որ այս զվարճանքի, այս խեղկատակության իմաստը ոչ թե ժողովրդավարական գործընթացներով ժողովրդի իշխանությունը, վստահությունը փոխանցելն է, այլ գործող իշխանությունը պահպանելն է, դա էլ ոչ թե հանրության բարեկեցության, պետության զարգացման ապահովման, այլ ընդամենը Նիկոլ Փաշինյանի ֆիզիկական գոյության պահպանության նպատակով։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի ֆիզիկական գոյությունը պետք է երաշխավորված լինի, ոնց որ Հայաստանի Հանրապետության մյուս բոլոր քաղաքացիների ֆիզիկական գոյությունը, պետք է բացառել նրա նկատմամբ որևէ տեսակի ֆիզիկական ճնշում ներգործություն, նույնիսկ նրա կատարած ենթադրյալ հանցագործությունների ապացուցված լինելու հանգամանքով, որովհետև մեր երկրում արգելված է մահապատիժը որպես պատժի տեսակ եւ չի կարելի որևէ ձեւով մարդուն զրկել իր կյանքի իրավունքից։ Հետևաբար նրա անվտանգությունը ֆիզիկական պետք է երաշխավորվի այլ մեխանիզմներով, իսկ պետությունը պետք է կառավարվի օրվա հրամայական պահանջներով։ Տեսեք, հիմա երբ 301 հոդվածն այլևս հակասահմանադրական է, այն ինչպես է սահմանադրական կարգի տապալում, օրինակ դիտարկվելու Փաշինյանի այս արարքը, ի՞նչ է սա, սահմանադրական կարգի տապալում չէ։ Սա ոչ թե սահմանադրական կարգի տապալում է, այլ քրեական օրենսգրքի 300 հոդվածի երկրորդ մասով նկարագրված ենթադրյալ հանցագործություն, որի նկարագրությունը այն է, որ բարձրաստիճան պաշտոնատար անձինք իրենց լիազորությունները ավարտելուց հետո շարունակում են կատարել այդ պաշտոնից բխող լիազորությունները, այսինքն ճիշտ այն, ինչը որ կատարում է Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի ապրիլի 25-ի ժամը 12:30-ից, չգիտեմ, նախագահավոր ժամին է ստորագրել, այդ պահից սկսած։ Համենայն դեպս 3 այսօր հրապարակվել են տեղեկություններ, որ նախկին վարչապետ Նիկոլ Փաշինյանը յուրացնելով վարչապետի լիազորությունները արդեն կատարել է նշանակումներ, պաշտոնից է ազատել մարդկանց եւ այլն, արձանում է կառավարություն ոչ թե իր անձնական իրերը իր աշխատասենյակից դուրս բերելու, այլ այնտեղից հանձնարարականներ տալու, փաստաթղթեր ստորագրել եւ այսինքն կատարում է վարչապետի պաշտոնից բխող գործողություններ, ինչը որ ապացուցում է ենթադրյալ հանցագործություն կատարելու փաստը։ Ասում եք, Փաշինյանը կատարել է քրեական օրենսգրքի 300-րդ հոդվածով նախատեսված ենթադրյալ հանցագործություն եւ միաժամանակ խնդրել է ՀՀ գլխավոր դատախազության անհապաղ հարուցել այս հենց հոդվածով քրեական գործ։ Իսկ եթե չհարուցեն, ի՞նչ է ստացվում, որ հանցակից են դառնում, մեղսակից են դառնում այս արարքին։ Կա երկու մեկնաբանություն կարող ենել, մի դեպքում, որ իրենք նույնպես հանցախմբի անդամներ են եւ դրանով նրանք մասնակից են այս գործընթացին, երկրորդը, որ որպես պայտական պաշտոնյաներ հրաժարվում են իրենց ծառայողական պարտականությունները կատարելուց, ինչը քրեական օրենսգրքի, եթե չեմ սխալվում, 309 հոդվածով նկարագրվող ենթադրյալ հանցագործությունը, երբ որ պետական պաշտոնյան
հրաժարվում է իր պաշտոնական պարտականությունները կատարելուց։ Հուսով եմ, որ այդ նկարագրվածը որևէ կերպ չի վերաբերվի գլխավոր դատախազության, ազգային անվտանգության ծառայության համապատասխան պաշտոնյաներին, եթե ես չեմ սխալվում, ազգային անվտանգության ծառայությունում կա ծառայության տնօրենի տեղակալ, որը պատասխանատու է սահմանադրական կարգի դեմ կատարվող հանցագործությունների այդ գործընթացների համար, եթե չեմ սխալվում, կան նաև առանձին ստորաբաժանումներ կառուցվածքային, որտեղ աշխատում են պատասխանատու սպաներ, որոնք կարծում եմ, որ պետք է անկախ մեր դիտարկումներից, անկախ մեր հրապարակումներից, անկախ որևէ հանգամանքից աչալուրջ հետևողականությամբ հետևեն մեր երկրում օրինակարգի պահպանության։ Եվ ինչ է նախատեսում քրեական օրենս գրքի համապատասխան հոդվածը։ Բաժի չափերը այնտեղ տարբեր են, ես հիմա դրանք չեմ հիշում, դա արդեն իրավապահների հետաքրքիր շատ լավ։ 2021 թվականի ապրիլի 26-ից ասում եք Նիկոլ Փաշինյանն ու իր ընտանիքի անդամները պետք է դուրս գան ինչպես Երևանի, այնպես էլ Սևանի կառավարական ամառանոցից, իսկ երբ պետք է դուրս գա այդտեղից Արարատ Միրզոյանը։ Արարատ Միրզոյանը շարունակում է մնալ որպես բարձրաստիճան պաշտոնատար անձ, որը որ իրավունք ունի ըստեյության իր ընտանիքի անդամի հետ պաշտոնավարման շրջանում ապրել կառավարական առանձնատանը, եւ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի նախկին վարչապետի առանձնատանից դուրս գալը նրա հետագա կեցության պայմանների վրա կարող է չանդրադառնալ, մինչև իր պաշտոնից հեռանալ։ Պետք է դուրս գա եւ ինչ անի Փաշինյանը։ Պետք է դուրս գա միայն այս պահին Փաշինյանի ընտանիքը, կարծում եմ, որ պետք է խելամիտ ժամկետ նախատեսել դրա համար, քանի որ նա այնտեղ ապրել է իր ընտանիքի անդամների հետ, տիկնոջ, երեխաների հետ, եւ ենթադրում է, որ իրանք ունենան նաեւ անձնական իրեր եւ խելամիտ ժամանակա պետք, որ իրանք այնտեղից դուրս գան։ Այս պահին կարծում եմ, որ օրենքի պահանջով այնտեղից պետք է դուրս գա միայն Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամներ, եւ եթե չեմ սխալվում, նաեւ իրենց հոգատության տակ գտնվող մի շարք ընտանի կենդանիներ, Չալոն, Ամպիկը եւ Յուշները։ Հասկացա։ Պաստոր Արարատ Միրզոյանը պետք է դուրս գա, եթե ամսի 3-ին է այդ առաջին նիստը, դրանից մի շաբաթ հետո մի հատ էլ առաջադրվել չընտրվելուց հետո դա գալիս է մոտավորապես ամսի 10, ամսի 11-ին էլ ենթադրաբար պետք է Արարատ Միրզոյանը դուրս գա։ Ազգային ժողովի լիազորությունները համարվում են ավարտված նոր ազգային ժողովի նիստի առաջի օրը, այսինքն ազգային ժողովը կհամարվի արձակված, որպեսզի տեղ կազմակերպի ընտրություն, եթե գնա այդ ճանապարհով, բայց ազգային ժողովի լիազորությունները կհամարվեն դադարեցված նոր ձևավորված արդեն 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստի օրը։ Արարատ Միրզոյանը փաստորեն պետք է որ երկար ժամանակ միայնակ այնտեղ ըմբոխչնելու տեսականորեն հնարավորություն ունենա։ Նա այդ իրավունքը այդ ժամանակաշրջանում կունենա։ Եղավ, շնորհակալ եմ շատ պարզաբանումների համար։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, դրանից օգտվեց Էդգար Ղազարյանը, Սահմանադրական դատանի աշխատակազմի նախկին ղեկավարը։ Մենք հանդիպենք, ցտեսություն։ Օրվահարցը՝ տարբեր տեսանկյուններից, առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։